Can. Նորից İtalyan'a ու ֆրանսիա։ İtalyan'a ու ֆրանսիա։ Շվեյցարիանա ու Շվեյցարիայի մասնակիցները։ İspanya'yı մասնակիցներն են։ İspanya, Şveytsariya, ճիշտ է։ İtalya Şveytsarya. İtalya։ İtalya, Şveytsarya։ Կգապահը սախ կլի։ Կգապահը սախ կլի եւ Լավ, բայց խոսք եմ տալու։ İtalya, Շվեյցարիա։ Շվեյցարիա հենց հիմա հայերը խաղում են, բայց Շվեյցարիա։ Շվեյցարիա ու İtalya։ լավ։ Համոզեցին, էլի։ Շվեյցարիայի մասնակիցները։ Շվեդիայի մասնակիցները դուք եք այսպես։ Լարվածություն առաջացած է։ Դուք Իտալիայի մասնակիցներ եք։ Դուք Շվեյցարիայի մասնակիցներ եք։ Ոչ, ճիշտ եմ ասում։ Անգլիայի ու Ֆրանսիայի մասնակիցներ եք։ Հա։ Մա։ Եկար։ Արի։ Այսօր է շկաց, մաշ, քեզ ենք սպասում։ Եկել որ սկսենք։ Դիմավոր ենք միած Մաշային։ Ուր են։ Ահա։ Ճափարություններ։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի հյուրեր։ Ձեր էկրաններին ռոք ֆուտբոլն է։ Այս գժական տաղավարի ձեզն ողջունում հանրապետության ամենաֆուտբոլային հաղորդումը իր ամենաանհասկանալի հաղորդավարներով։ Հիմա կմտածեք ինչի համար անհասկանալի։ Դե որովհետև այս հաղորդումը վարելու է ձեզ համար կինոմատոգրաֆիայից, թատրոնից, ռեժիսուրայից, առհասարակ հեռուստատեսությունից ամեն ինչ հասկացող, բայց ֆուտբոլից գաղափար չունեցող Դավիթը։ Այո։ Եվ իհարկե ինձ հետ լինելու է աղջիկ, կին, գեղեցկուհի, խուճուճ, մարդ, ով ինստագրամյան, տիկտոկյան տրենդներից հասկանում է ամեն ինչ, մարդ, ով առաջարկում է նոր տրենդներ, մարդ, ով տեղյակ է կին տղամարդ փոխհարաբերությունների մասին, ամեն ինչ։ Մի խոսքով մարդ։ Այո, այդ ես եմ։ Եվ իհարկե ինչ ռոք ֆուտբոլ առանց ռոքային եւ ֆուտբոլային հաղորդավարի միակ մարդը, ով առհասարակ ֆուտբոլից գաղափար ունի այս հաղորդման մեջ, այդ մեր Վովն է ձեր տաղավարություններով Վով։ Եվ իհարկե մեր տաղավարում են ուղիղ եթերից, մարդիկ առանց ում անհնար է լինել այս եթերը, մեր խաղի մասնակիցները։ Այո։ Իտալիա եւ Շվեյցարիա։ Եկեք մենք հա ծափարենք։ Մենք ծափարում ենք Շվեյցարիա։ Այո, եւ Իտալիա։ Եվ Իտալիա։ Ներկայացեք խնդրում եմ։ Ծափարություններ Իտալիա։ Այո։ Բարև ձեզ, մեր թիմի մարզիչը Անդրանիկներ, Վահագ եւ ես Արեն, մենք Իտալիայի երկրպագուներն ենք։ Այո։ Իսկ Եթե թույլ տաք, մենք էլ մեր մարզիչին ներկայացնենք, Դավիթը։ ուրա։ Կարելի է Դավիթ։ Այո, կարծում կարելի է ձեր օրներները լսել, չէ՞։ Սենց բաներ արվում է, թե չէ։ Ոնց որ 17-րդ դարում էր։ Այո։ Եկեք վայս։ Ծափարություններ։ Կարելի է Վովին մի երկու հարց տալ առհասարակ, որպեսզի իմանանք, թե ինչ է կատարվում աշխարհում ֆուտբոլային Դու որ աշխարհում, ուզում ես ինձ հարց տաս, ես մի փոքր լարվում եմ, բայց փորձենք։ Մի լարվի, կարիքը չկա։ Դու ուղղակի ասա ինչ է կատարվում այս պահին ֆուտբոլային աշխարհում։ Հենց այս պահին։ Հենց այս Այո, պահին։ հենց հիմա։ Այ հենց այս վարքյանին ցավոք սրտի Հայաստանը բաց թողեց գնդակ Շվեյցարիայի հետ հանդիպման մեջ։ Բայց եկեք ծափարենք մեր տեղանքին, ամեն ինչ դեռ Ամեն ինչ դեռ Այո, դեռ իհարկե խաղը դեռ ամեն նորից է, Հայաստանը դեռ շանսեր ունի շատ։ Իսկ աշխարհում ինչ է կատարվում, Վով պատմի մեզ։ Աշխարհում կատարվում է ավելի հետաքրքիր բան։ Անցել է Հայաստան-Խորվաթիա խաղը։ Եվ մենք Խորվաթիայի հետ խաղացել ենք 1-1, ես վստահ եմ մեր երկրպագուները գիտեն դրա մասին։ Հրաշալի է։ Աշխարհի խաղերին շատ լավ արդյունք ցույց տված Խորվաթիայի հետ։ Մենք խաղացել ենք
շատ հավասարի ունեցել ենք հարվածների ոչ շատ մեծ տատանում, եթե հիշողությունս թույլ տա ճիշտ ասեմ, 19-6 ունեցել է Խորվատիան, 14-2 ունեցել ենք մենք ու 1-1 խաղացել ենք։ Ճիշտ է, գնդակը տվել ենք, բայց տենց էլ պետք է լիներ, ծափահարում։ Հայաստան հուպ տուր։ Հայաստան հուպ տուր, իհարկե։ Լավ, ով իսկ աշխարհում, հա, ֆուտբոլային կյանքում ինչ է կատարվում, ինչ նորություններ կան, Կան ինչ-որ բաներ, որոնք որ սպասում ենք։ Իհարկե, մենք սպասում ենք Եվրո 2020-ը, որը դարձավ Եվրո 2021, եւ այսօր քննարկելու ենք A խմբի մասնակիցներին մենք դրա համար Այսինքն մեր հյուրերը A խմբի մասնակիցներն են։ Այո, Շվեյցարիան եւ Իտալիան, նաեւ A խմբում գոյություն ունի Ուելսը, որը էլի շատ մեծ ուժ է այդ խմբում, բայց տեսնենք շատ հետաքրքիր Եվրո է սպասում, post-COVID-յան նենց Եվրո շատ հետաքրքիր լիքը ֆավորիտներ, Տյոմնի լաշատկաներ եւ այդտենց շատ է։ Հրաշալի։ Չչարաշահելով մեր մասնակիցների ու հերոստատիտողների համբերությունը առաջարկում եմ անցնենք առաջին փուլին։ Առաջին փուլ։ Այս փուլում խաղի մասնակիցները պատասխանում են հաղորդավարի կողմից տրվող բլից հարցերին։ Մտածելու համար մասնակիցներին տրվում է 10 վայրկյան, իսկ ամեն ճիշտ գուշակված հարցի դիմաց թիմը կստանա 1 միավոր։ Ուշադրություն, ծափերով դիմավոր ենք առաջի փուլը։ Այո, Եվ ինչ։ խաղի կանոնները պարզ են, անցնենք հարցին։ Առաջին հարց ներողություն։ Իտալիայի հավաքականի կազմում որ ֆուտբոլիստն է անցկացրել ամենաշատ թվով հանդիպումները։ 10 վայրկյան։ Լսում եք ձեզ։ Բուֆոն, դարպասապահ։ Ճիշտ պատասխան։ Ջանլուիջի Բուֆոն, իսկ միգուցե Արեն ջան կարողանաք ասեք քանի հանդիպում է անցկացրել Ջանլուիջի Բուֆոնը։ Մոտավոր ինձ թվում է 100-ից ավել, հա։ Բնականաբար, իսկ փորձ։ Մոտիկ 160։ 176, շատ Դեն շատ չձգձգենք, ուշադրություն, երկրորդ հարց։ Որ ռոք խումբն է կատարել հայտնի բոհեմյան ռապսոդիան, ռոք ստեղծագործությունը։ Լսում ենք ձեզ։ Քույնը, բրիտանական։ Հիանալի, ճիշտ պատասխան։ Ռոքասեր են։ Չէ՞ որ դրանք ռոք ֆուտբոլի։ Այո, հրաշալի է։ Ֆուտբոլը դա արվեստ։ Ասեմ ավելին, մենք ուղիղ եթերում ենք ռոք ֆուտբոլի տաղավարից։ Այո։ Եվ ռոք ֆուտբոլի տաղավարում կհնչի երրորդ հարցը, խնդրում եմ ուշադրություն։ Իտալիան աշխարհի չեմպիոն դարձել է 4 անգամ։ Իսկ քանի անգամ է դարձել Եվրոպայի չեմպիոն 10 վայրկյան։ Պատասխանեմ։ Մի անգամ դա եղել է, եթե չեմ սխալվում, 1968-ին։ Անկրկնելի Արեն։ Բացելի է, փաստորեն շատ ինֆորմացիա։ Եվ առաջի փուլը ավարտված է 1-0 օգուտ Իտալիայի հավաքականից։ Բրավո Իտալիա, բրավո։ Լավ, կարծում եմ կարելի է մի քիչ շփվենք մեր մասնակիցների հետ, մի քիչ ավելի մոտիկից ծանոթանանք, հա։ Օրինակ կուզեի Իտալիայի մեր հավաքականի ֆաների հետ շփվեմ, հա։ Դուք ավելի շատ սիրում եք դաշտում ֆուտբոլը նայել, թե տանը, որ վիճակն է ձեզ ավելի մոտ, ավելի հետաքրքիր, Թե փաբում։ Ավելի մոտ երևի տանը հեռուստացի դիմաց բազմոցին հանգիստ միջավայրում։ Լավ, իսկ ինչպես եք գնահատում ձեր շանսերը, հա, այս Եվրոյում։ Եթե օբյեկտիվ լինենք, կան շատ ֆավորիտներ ու Իտալիան շատ լուրջ մրցակիցներ ունի, բայց մեծ ցանկության դեպքում ու ճիշտ ընտրված խաղի դեպքում կարծում եմ հաջողության հասնել հնարավոր է։ Լավ, իսկ ում եք համարում ձեր համար ամենավտանգավոր ու առհասարակ մրցակից։ Ու այսինքն ով կարա լինի ձեզ հավասար կամ հաղթի ձեզ։ Մի հավաքական չէ, բայց շատ մի 3 հավաքական կառանձնացնեմ՝ Ֆրանսիա, Անգլիա եւ երևի թե Հոլանդիա։
Հասկանալի է։ Օբյեկտիվ պատասխաններ, ինչ խոսք։ Շնորհակալ եմ Արեն ջան։ Այդպես անկեղծ պատասխանի։ Լավ, իսկ չունես Դավիթ հարցեր մեր մյուս խմբին։ Շվեյցարիայի մասնակիցներին։ Իհարկե ունեմ։ Քանի որ ես այդքան էլ մոտ չեմ ֆուտբոլից, ես ձեզ կտամ մի փոքր ուրիշ հարցեր, հա? Կարող եմ տալ։ Ես ունեմ թույլատվություն ուրիշ հարցեր տալու։ Հա? Ինձնից որ ունես։ Ունեմ։ Ինձ հետաքրքիր է երբ եք վերջին անգամ գնացել համերգ։ Ռոք համերգ։ Իսկ կլինի ֆուտբոլից հաստատվես։ Չի լինի։ Որովհետև չեն գնացել անկեղծ լինենք։ Անցած տարի փաղում կա, այնց ինչ-որ հայտնի ռոք խմբի համեր, երևի թե չեմ գնացել, բայց անասայի ռոքերությունը շատ եմ սիրում։ Դեռ բաղ չվիճակս է գնալ։ Միկրոֆոնի մեջ խոսացեք։ Բաղ չի վիճակը տենց հայտնի խմբի համերգին գնալ, բայց սովորական փաբի համերգներ տենց հաճախ եմ լինում, բայց կցանկանայինք լինել, այդպես մեծ համերգների մասնակցել։ Շատ լավ, իսկ ձեր թիմը ո՞նց է մոտենում Եվրոյին ու ինչպիսին են նրանց մրցակիցները, ում եք պատկերացնում որպես մրցակից։ Բնականաբար հենց մեր խմբում գլխավոր մրցակիցը Իտալիայի հավաքականն է։ Մյուս Ուելսի հավաքականի հետ կարծում եմ շանսերը հավասար են, այնպես որ եթե Շվեյցարիայի հավաքականը ուզենա շատ հանգիստ չէ, բայց կարող է խմբից դուրս գալ երկրորդ տեղով ու դա արդեն ինձ թվում է օբյեկտիվ լինենք, թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ, դա արդեն մեծ հաջողություն կլինի Շվեյցարիայի հավաքականի համար։ Այսինքն պատահական չէ, որ մեր տաղավարում այսօր Իտալիա եւ շատ լավ, իսկ կան ձեր թիմում լուրջ կորուստներ։ Լուրջ կորուստ Շվեյցարիան չունի եւ կարծում եմ թիմը կարող է պայքարել խմբից դուրս գալու համար։ Պարտադիր չէ երկրորդ հորիզոնական դուրս գալ, առաջինով կարող է նույնպես եւ ամեն ինչ հնարավոր է։ Շվեյցարիան ամեն ինչ ունի դրա համար։ Այդ հաստատ։ Շատ լավ։ Կարևորը գրանիջական մեր հետ է։ Գրանիջական առանձին իմ սրտում մեծ շատ տեղ ունի, այդ բոլորը գիտեն։ Այո։ Շատ լավ։ Իրականում այո, ինձ թվում է շատ հավես է, չէ՞ Դավիթ, որ մարդիկ կոնկրետ ինտելեկտուալ շփում է։ Այո, շատ Ինտելեկտուալ ֆուտբոլային ինտելեկտուալ զրույց։ Ես առաջարկում եմ անցնենք երկրորդ փուլին։ Այո։ Երկրորդ փուլ։ Այս փուլում յուրաքանչյուր թիմի մեկ մասնակից ընտրում է հակառակորդ թիմից իր մրցակցին եւ տալիս է նախապես պատրաստված հարցը։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում թիմը կստանա 1 միավոր։ Նույնիսկ քանի որ արխիվում Իտալիայի հավաքականն է, ընտրում եմ ով է սկսելու այս երկրորդ փուլը։ Ինչպես կցանկանաք, ով է։ Դուք եք սկսում Արեն ջան։ Երևի։ Ում եք ցանկանում հարցը տալ։ Էրիկին հարցնենք։ Եկեք։ Խնդրեմ։ Ով է տվյալ պահին Իտալիայի հավաքականի ավագը։ Ժամանակ։ Իտալիայի հավաքականի ավագը ներկապային Ջորջո Կելինին է։ Հիանալի, ճիշտ պատասխան։ Ճիշտ պատասխան։ Հաշիվը դարձավ 1-1։ Ահա։ Խնդրեմ ձեզանից Հարցն ես կտամ։ Մեր հարցը հետևյալն է, քանի անգամ է Իտալիայի հավաքականը մասնակցել Եվրոպայի առաջնության եզրափակիչ խաղերին։ ժամանակ։ Մաշ դու գիտես այդ հարցի կա։ Լսում ենք ձեզ Արեն ջան։ Դե մի անգամ հաղթել է, այդ անգամ հաստատ մասնակցել է, բացի դրանից ինձ թվում է 2 անգամ, ընդհանուր 3 անգամ երևի։ Անկրկնելի է սա։ Բրավո, ուղղակի բրավո։ Առաջատար Իտալիայի երկրպագու։ Իրականում ես լինելով մարտով առհասարակ ֆուտբոլի հետ այդքան էլ կապ չունի, ինձ ահավոր հետաքրքիր է այսօրվա մեր այս process-ը, որովհետև մի տեսակ շատ ինտելեկտուալներ հյուրեր են։ Ասա։ Ֆուտբոլային։ Կա Հաշիվը խոսում է տենց բան, կա տենց բան։ 3-2, շատ լավ։ Այո։ Լավ, ես ճիշտ ասած ուզում եմ մի քանի հարցեր տամ, հա, ոչինչ դեմ չէ։ Ուզում եմ մի բան ճշտել ձեզանից, օրինակ հարգելի տղամարդիկ։ Դուք հասկացան, որ սիրում եք ֆուտբոլ եւ այլն, բայց եղել է ձեր կյանքում ինչ-որ բան, որ ձեզ պատկերացնեք ֆուտբոլիստ, ոչ թե ուղղակի ֆուտբոլասեր, այսինքն, եթե լինեիք ֆուտբոլիստ, ավելի շատ որ կլինեիք կիսապաշտպան, հարձակվող, թե բայց կուզեմ բոլորդ պատասխանեք այդ։ Իսկ ահագին է բան գիտես, կիսապաշտպան հարձակվող։
Իսկ թվում է յուրաքանչյուր տղա երեխա, որ Բաքվում ֆուտբոլ է խաղացել, ինչ որ մի պահ իր կյանքում ցանկացել է ֆուտբոլիստ դառնա ու ինչ-որ տես թաքնված երազանք կամ ոչ թաքնված երազանք ունեցել է։ Իսկ օրինակ ուզեք մարզիչ լինել, թե ամեն դեպքում ֆուտբոլիստ։ Մեկը մյուսին չի խանգարում, ճան։ Բայց ես մարզիչ օրինակ ավելի կնախընտրեի։ Իրականում ես եմ կարծում եմ մարզիչ ավելի հետաքրքիր է, որովհետև դու այդ ամեն ինչը գլխիդ մեջ պատկերացնես, հավաքագրես, գծագրես։ Համաձայնվեի ձեզ հետ, բայց ցանկացած գրեթե ցանկացած մարզիչ նախկինում եղել է ֆուտբոլիստ։ Անպայման չի ոչ շատ լավ։ Օրինակ Զիդանը, չէ։ Զիդանը եղել է։ Զիդանը El Real-ի հետ կապ չունի, այլևս։ Դուրս գնաց Ես Ռեալից, լսել եմ խզեց, բայց- դեռ ոչ միտը գնաց հանգստանալու, վերադարձավ ով հաստատ կիմանալի է։ Կարլո Անչելոտին։ Կարլո Անչելոտին, պապա Կարլոն վերադարձել է Մադրիդի Ռեալ։ Շատ լավ։ Հրաշալի է։ Դե թե Զիդանը հեռացել է, Ահա։ ես մի քիչ անկեղծ ասած հոգնեցի։ Դու էլ ես ուզում հեռանալ։ Ես էլ եմ ուզում Բայց հեռանալ։ դու չես կարող։ Չեմ կարող։ Չես կարող վերջնական հեռանալ։ Վերջնական- ֆուտբոլում է ընդհատեմ էլի ձեր ինտելեկտուալ խոսակցությունը։ Ինձ շատ հետաքրքիր է, իսկ ինչ ակումբներ եք երկրպագում։ Էրիկ ձեզանից Թողում խոսենք։ Լավ, իսում ակումբների պատասխանը մի քիչ ավելի ուշ ասեմ ինչի համար, որովհետև ինչպես ֆուտբոլում, այդպես էլ մեր հաղորդման մեջ առաջին խաղակեսը ավարտվեց, պետք է գնանք ընդմիջման։ Ընդմիջում։ Այդպես է։ Աշիվը 3-2։ Հիշեցեք, այո։ Շնորհակալություններ։ Այո։ Մենք վերադարձանք Rock ֆուտբոլի տաղավար, մենք Նուր TV-ի եթերում ուղիղ եթերում ենք։ Ծափարություն Շուտ ընդհատեմ, որովհետև Նորություններ ունենք։ սեյվ արել 11 մետրանոցից մեր դարպասապահը չի թողել դառնա 3-0 հաշիվը 2-0 է դեռ առաջի խաղակեսի ավարտն է։ Տեղյակ է մեր հեռուստադիտողը հիմա զուգահեռ Հայաստանի հավաքականը Շվեդիայի հետ է խաղում։ Ցավոք սրտի իհարկե 2-0 հաշվով մենք պարտվում ենք, բայց հենց նոր փրկեց դարպասապահը մեզ հաջորդ գոլից։ Ուզում մի քիչ քննարկենք, հա, հարգելի հյուրեր, օրինակ ինչ է կարծում խաղի արդյունքը, մենք շանսեր ունենք գնդակներ ետ բերելու կամ ինչու ոչ հաղթելու։ Կուզեմ ով իր կարծիքը ցանկություն ունի, թող արտահայտի։ Բնականաբար շանսեր միշտ էլ կան, վերջը ֆուտբոլում ամեն ինչ հնարավոր է, հատկապես հետ մղված 11 մետրանոցը հոգեպես լավ Այո, ես համաձայն դրական լիցքեր կարող է հաղորդել մեր ֆուտբոլիստներին ու անկեղծ լինենք, եթե աշխարհի փոխ-չեմպիոնի հետ կարողացել ենք ոչ ոքի խաղալ, Շվեդիայի հետ պետք է խաղանք։ Միանշանակ, ես համամիտ եմ։ Դուք ինչ կարծիք ունեք։ Դե պետք է հարցակման գիծը ուժեղացնել։ Ինձ թվում է ոչ ոքի խաղալ հաստատ հնարավոր է։ Ֆուտբոլիստ որ կառանձնացնեն, որ կուժեղացնի հարցակման գիծը, ինձ թվում է Շահոյանն է, որը չնայած է երիտասարդ տարիքին, բայց շատ որակով ֆուտբոլ է խաղում։ Ինձ թվում է իրեն պետք է հանել խաղադաշտ ու փոխվի հաստատ խաղի պատկերը մեր հավաքականի ու ինձ թվում է 2 գոլ հաստատ կարող ենք հետ բերել։ Կապարոս չէ, մեր հավաքականը։ Ես ուզում եմ իմանամ ինչ եք կարծում, ինքը ինչ բերեց, ինչ փոխեց, ինչով ավելի շատ օգնեց մեզ, հա, մի քիչ իր մասին էլ խոսենք։ Ես չեմ ուզում նսեմ ասնել նախկին մարզիչների աշխատանքը, բայց իմ կարծիքով ինքը առաջին մարզիչն է մեր հավաքականի պատմության, որը չպրոֆեսիոնալիզմ բերեց հավաքական։ Ես կիսում եմ իրականում ձեր կարծիքը, ես էլ եմ այդպես մտածում։ Ես ախր որ հասկանայի կասեի կարծում թե ես զարմացա որ դու դաժե գիտես այդքան ինֆորմացիա այո, ես գիտեմ։ Լավ, իսկ ինչ եք կարծում Հենրիկ Մխիթարյանին պետք է կանչել, հետ կանչել։ Հենրիկ ներեցեք, ես իրականում Հենրիկ ասացի։ Սխալվեցի, իրավունք չունեի։ Ինչ եք կարծում։ Պետք է կանչել առաջին հերթին իր խաղային որակների համար, երկրորդը ինձ թվում է մեծ հոգեբանական աջակցությունն է թիմի համար։ Բայց գոյություն ունի կարծիք, որ լավ է որ չկանչեցին, որ ավելի թմային մնաց խաղը, չէ։ Շվեյցարիա հավաքականը մի քիչ չի համաձայնվի ձեր հետ։ Բնականաբար Հենրիկ Մխիթարյանը այնպիսի ֆուտբոլիստ է, ով պետք է հավաքականում խաղա, թեկոս խաղադաշտից դուրս էլ իր հեղինակությունը շատ բան կարող որոշի, հա, հանդերձարանում, բայց սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, լինենք անկեղծ, որ Հենրիկ Մխիթարյանը, երբ որ մեր հավաքականում է, մեր հավաքականի խաղը փոքր-ինչ կանխատեսելի է դառնում, ու եթե մրցակիցը կարողանում է փակել Հենրիկ Մխիթարյանին, ֆուտբոլային տերմինով ասած,
կարծես թե այլ ելքեր չեն մնում։ Լրիվ համամիտ եմ։ Շատ լավ։ Հիանալի զրույց անցկացրեցի։ Ինֆորմացիոն հրաշալի զրույց էր, որից հետո ինձ թվում է տրամաբանական է անցնել երրորդ փուլին։ Երրորդ փուլ։ Երրորդ փուլ՝ վառ համակարգ։ Այս փուլում թիմերը պետք է պատասխանեն վառ համակարգի կողմից տրվող հարցին։ Հարցին ճիշտ պատասխանելու դեպքում թիմը կստանա 1 միավոր։ Ողջունենք երրորդ փուլը։ Վառ համակարգ է մեզ։ Այո, նորամուտ։ Դե ինչ, ուշադրությունը դեպի վառ համակարգին։ Վառ համակարգ։ Իմ ուշադրությունը։ 2020 թվականի սեպտեմբերին Շվեյցարիա հավաքականի ավագը Շտեֆան Լիխշտայները փոխանցեց թևկապը շվեյցարական ալբանացուն Գրանիտ Ջակային։ Իսկ 4 տարի դրանից առաջ Եվրոպա առաջնության ժամանակ 2016 թվականի Շվեյցարիա-Ալբանիայի խաղի ընթացքում կատարվեց մի յուրօրինակ իրադարձություն, որի հեղինակներից մեկը Գրանիտ Ջական էր եւ եւս մի մարդ։ Ինչ կատարվեց այդ խաղի ժամանակ։ Շատ հետաքրքիր հարցեր։ Ինչ կատարվեց։ Կարելի է ժամանակ տալ, այո, կարող եք քննարկել։ Ժամանակը գնաց։ Ինչն էլ անում եք պատասխանը։ Ինչ կատարվեց։ Այո, նայեք դու ունես այդ հարցի պատասխանը։ Ես Գիտեն որ վստահ եմ, որտեղի է։ Եթերով նայել եմ։ դու ուղիղ եթերով նայել։ Իսկ դու ռոք ֆուտբոլը կարող ես ուղիղ եթերով նայել։ Ո՞վ իսկ։ Ինչու ոչ։ Ինչու ոչ։ Դες ֆուտբոլ, ռոք։ Ո՞վ։ Գիտես ինչ նայել։ Սա ինչ վերաբերմունք է։ Ես գիտես ինչ նա հետաքրքրում։ Վառ համակարգը չէ, ինքը նորամուծություն է ֆուտբոլում, եւ տեղյակ եմ, բայց ուզում եմ բացատրենք այն մարդկանց, ովքեր որ տեղյակ չեն։ Ինքը ինչի համար է օգտագործվում։ Մասնիկա ինքը եւս մեկ մրցավար է, էլեկտրոնային մրցավար։ Այո։ Մի խումբ մրցավարներ են աշխատում էկրանների վրա, որ վերահսկեն շատ կարևոր խաղին ճնշող իրադարձություններ։ Այսինքն բաներ կան, որը որ դաշտից Ներողություն, 10 վայրկյան։ բաներ կան, որը որ դաշտից չես կարող տեսնել, այդ վառ համակարգը այդ ամենը Պատկերացրու տոպ ակումբների աճ ցախ արագ հարցակվողների հետև իսկի պրոֆեսիոնալ պաշտպանները չեն հասցնում։ Ժամանակը վերջացավ։ համամիտ եմ։ Ժամանակ, Կակասում լավ նորամուտ։ Ժամանակ։ Մի փոքրիկ հարց կարելի է։ Իհարկե։ Խոսքը միայն Շվեյցարիա հավաքականի խաղերի մասն էր, թե նաև ակումբի խաղերի մասն էր, որտեղ խաղում է։ Հենց Շվեյցարիա-Ալբանիա խաղի մասին էր 2016 թվի Լավ, երկու թիմերի պատասխաններն էլ լսենք։ Պատրաստ եք։ Պատրաստ եք։ Այո, պատրաստ եմ։ Համեցեք։ Լսենք։ Եթե չեմ սխալվում, այդ խաղում աշոտ հիշում եմ այդպիսի բան եղել էր Շվեյցարիայի հավաքականի կազմում ելույթ էր ունենում Գրանիտ Ջական եւ իսկ Ալբանիայի հավաքականում նրա կրտսեր եղբայր Տաուլան Ջական, ով այդ ժամանակ բազելի ֆուտբոլիստ էր։ Իսկ նա չեմ հիշում որտեղ եւ դա իմ պատասխանը։ Իսկ ձեր պատասխանը։ Մեր պատասխանը ինձ մի քիչ անհեթեթ կլինի, բայց քանի որ Լիխշտայները իրան փոխանցել էր ավակի թևկապը, ինձ թվում է ինքը 20 թվականի սեպտեմբերին մեր խաղը Եվրոպայի 16 թվականին էր 4 տարի թևկապը փոխանցելուց առաջ։ Իրականում մենք ես պատասխան։ մեզ Դու խառնեց արդեն խանգարում ես։ Դու երևի Շվեյցարիայի Ինձ դեղին քարտ կտա քեզ, բայց Ես հիմա քեզ դեղին քարտ կտամ։ Պատասխանը լսենք։ որ ինքը նորից հետ էր փոխանցել Լիխշտայներին։ Ինչ որ խաղային սիտուացիան այնպես էր, որ ինքը նորից ավակի պարտականությունը տվել էր Լիխշտայներին։ Ճիշտ պատասխանը Եթե կարելի է, քանի որ Իտալիայի հավաքականը որոշեց անհեթեթ պատասխան տալ, մենք կարող ենք ավելի ուրիշ անհեթեթ պատասխան տալ, ուղղակի հետաքրքրության համար, քանի որ Շվեյցարիայի հավաքականում շատ են ալբանացի ֆուտբոլիստները, արդեն հարցի մեջ էլ հնչեց, գոլ խփելուց բոլորը Ալբանիայի հավաքականի զինանշանն են ցույց տալիս, երկու գլխանի արդեն։ Տենց բան եղել է եւ Գրանիտ Ջական է դրել ու իրան պատժել են դրա զինանշանը ստացել ինքը։ Իսկ ճիշտ պատասխանը հետեւյալն է։ Եվրոպայի առաջնության պատմության մեջ առաջին անգամ տարբեր թմերում իրար դեմ հանդիպեցին երկու հարազատ եղբայր։ Ճիշտ պատասխանը Փաստորեն մենք ունենք ճիշտ պատասխան եւ կարծում եմ կարելի է ամփոփել հաշիվը։ Ինչ կարծես։ Համեցեք։ Տաուլանտի ու Գրանիտի մայրը նստած էր ստադիոնում կիսած
սա ստեղծած մայկայով մի կողմը Շվեյցարիա, մյուս կողմը Ալբանիա ու երկրպագում էր իր տղան։ Վերաշարժ։ Ո՞վ հիմա ժամանակն է ամփոփել հաշիվը։ 3 փուլերի հաշիվներ։ 3 է հաշիվը։ 3, այսինքն ոչ ոքի։ Այո։ Ոչ ոքի։ Շատ հետաքրքիր արդյունք է, իրականում ես հենց այս արդյունքն էլ ակնկալում եի ինչի համար, որովհետև մենք ունենք հաջորդ փուլը, որը որ կարող է բեկում մտցնել խաղի մեջ եւ պարզապես 1 գնդակով, չէ, 2 գնդակով, որովհետև հաջորդ փուլի մեր հաղթողը ստանել Ով այստեղ դու գործ չունես։ Դու քո ինտելեկտուալ մասը ավարտել ես, հարցերը կարդացել ես Վիկտորիաները, ով շնորհակալություն, ցտեսություն, դե ինչ այժմ մեր տիրապետության տակ է ամբողջ խաղը, մենք առաջարկում եմ մոտենանք մարզիչներին։ Այո, որովհետև հաջորդ փուլը մարզիչների հետ ենք իրականում պատրաստվում անել։ Եկեք ծափարենք մարզիչներին։ Ծափարենք մարզիչներին։ Նա ծանոթանանք, հայ, Դավիթ, դու ինձ թվում է բան ունես բերելու։ Ես մի պահ ձեզ լքեմ։ Ես քեզ կառաջարկեմ մի պահ մեզ լքես։ Ծանոթանանք մարզիչների հետ, հա, խնդրեմ սկսենք, հա, այս թևից։ Լավ, հա, Անդրանիկ ջան։ Լավ, եկեք ավելի կոնկրետ ես ձեզ ներկայացնեմ հիմա փուլի կանոնները, հետո մի քիչ շփվենք։ Եկեք ես ներկայացնեմ մեր փուլի կանոնները, որից հետո կշարունակենք շփվել մեր մարզիչների հետ։ Ուրեմն այս փուլի արդյունքում կտեսնենք։ Այս փուլում միմյանց դեմ մրցում են թիմերի մարզիչները։ Ճիշտ եւ արագ կատարելով հաղորդավարների կողմից տրվող առաջադրանքները, նրանք իրենց թիմերին կարող են բերել 2 միավոր։ Դե ինչ, ծանոթացանք փուլի կանոններին, հիմա ծանոթանանք մեր մարզիչների հետ։ Դուք Անդրանիկն եք, ինչպես հասկացանք, ֆուտբոլ սիրում եք Անդրանիկ։ Այո, շատ։ Գրիչես ընկա։ Լավ, իսկ ընկերներով եք ավելի շատ սիրում ֆուտբոլ նայել, թե ոնց գարեջրով, բան սենց։ Անպայման։ Գորգռալով։ Գարեջրով Եվ գորգռալով։ Ինչ ֆուտբոլ արան գորգռալով։ Եվ աղեպիստակ, անպայման աղեպիստակ։ Անպայման։ Լավ, իսկ հաջորդ հարցը ձեզ, դուք ամուսնացած եք կին ընկերուհի։ Իհարկե ոչ։ Լավ, իհարկե ոչը լավն է։ Ինձ հետաքրքիր է, օրինակ, դուք ինչպեսին եք պատկերացնում ձեր ապագա, հա, կողակցին, ինքը պետք է ինֆորմացված լինի ֆուտբոլից, թե բացարձակ պարտադիր չի։ Ասեմ ավելին ինքը պետք է սիրի հենց Manchester United խումբը։ Բու, եկեք բոլորս խնդրում եմ բու։ Լավ, հասկանալի է։ Ես ուզում եմ հասկանամ ըստ ձեզ, ձեր թիմերի արդյունքները լավն են, կարծում եմ դուք գոհ պետք է Գերազանց։ Այո։ Իսկ դուք գոհ եք ձեր թիմից։ Ես լրիվ շատ իդեալական աշխատանք է իրականացվել իրականում, դրանք պատրաստ էին 100%-ով։ Հրաշալի է, որովհետև իրականում իրոք շատ ինֆորմացված են մեր հյուրերը, այն որ սպառիչ պատասխաններով։ Լավ, իսկ դուք պատրաստ եք հիմա օգնել ձեր թիմերին, որովհետև իրականում ձեր օգնությունը մեծ է լինելու։ Միանշանակ։ Որովհետև դուք եք որոշելու, թե ով է հաղթում։ Տեսնենք պատրաստ են թե ոչ, մաշ։ Ես ձեզ որոշել եմ գարեջուր հյուրասիրել։ Ահա եւ հյուրը։ Մենք ձեզ ուղղակի հյուրասիրում ենք, քանի որ դուք մեր տաղարում առաջին անգամ եք ռոք ֆուտբոլ, ինչ ֆուտբոլ առանց գարեջրի։ Սա ձեզ։ Դուք ուղղակի ըմպեք, վայել եք այս գարեջուրը։ Այո։ Կարող եք ձեր թիմի կենացը կամ ձեր թիմի կենացը։ Լավ։ Օ, ծարավ են մեր հյուրերը փաստորեն։ Մենք ձեզ ծարավ ենք պահում, էլի։ Ո՞վ սոված եք, ժողովուրդ։ Չէ, բայց էլի խմենք, ես եղած դետես չի լինում։ Չէ, բայց հյուրասիրությունը պետք է մինչև վերջ չի կարելի, իրականում գովաց կլինի, մենք էլ անվճար գովաց չենք անում, բայց լավն էր գարեջուրը հավանեցին։ Դե խմեք, բան եք սպասում։ Խմեք։ Խմեք։ Եկեք ծափարենք։ Թիմերը ոգևորում են իրենց մարզիչներին։ Սենց են ոգևորում, ես չէի ոգևորվի մարզիչների տեղը լինի։ Հրաշալի է։ Ես ձեր մարզիչը այն որ մալադյոց հայերեն ասած։
Բրավո։ Ինչ ասեմ, ծարավ էիք, հա, պաստորեն։ Լավ ծարավ եմ, ես գնացի։ Մեզ հեսա, մենք մի քիչ էլ շփվենք, այո, Դավիթը միջև կգա։ Ես ուզում եմ գիտեք եւս մեկ բան հասկանալ։ Լավ, ինչի համար է աշխարհում երկուսի կարծիքն է իրականումից հետաքրքիր։ Ավելի շատ դիտվում տղամարդկանց ֆուտբոլը, ոչ թե կանանց։ Այսինքն կանայք ինչ խնդիր ունեն, որ այսքան ակտիվ չի իրենց խաղը։ Կամ տենց երկրպագուներ չունեն, չեն գնում ստադիոններում գորգռում։ Ну, девушки такие, девушки. Какие они? Ну, такие. Ну, именно такие. Իսկ դուք ինչ եք կարծում, ես հեսա այդ վերաբերյալ իմ կարծիքը կասեմ։ Ճիշտ ասած չեմ մտածել այդ ամենի վերաբերյալ, չեմ խորացել։ Բարձրախոսը ինձ մոտ է միկրոֆոնի մեջ է։ Չեմ խորացել այդ հարցի վերաբերյալ իրականում առիթ չի եղել, սենց ասեմ։ Բայց դուք հաճույքով կդիտեիք օրինակ կանանց ֆուտբոլ, որ գեղեցիկ աղջիկներ, բան, տենց բան։ Բայց պետք չի։ Ֆուտբոլը կանացի չէ։ Կանանց ֆուտբոլը ավելի շատ կդիտվի էսթետիկայի կողմից, այսինքն գեղեցիկ կլինի եւ այդքան է երևի։ Հասկանալի է։ Լավ, իսկ եթե ինչ որ բաց ձեր թիմերը հանդիպեին իրար։ Ինչ եք կարծում, ինչ հաշիվ կունենան, ինչ արդյունք կունենան, ըստ ձեզ, հաշիվը կոնկրետ։ 2-2։ 2-2, իսկ դուք ինչ կարծիք ունեք։ 4-2։ Վաու։ Հասկանալի է, հետաքրքիր է Դավիթը։ Շվեդիայի կողմից։ Հետաքրքիր է Դավիթը եկավ, արի Դավիթ ջան։ 4-2 հետաքրքիր թիվեր ինչ խոսք։ Անցնենք մեր փուլին։ Ուրեմն մեր հաջորդ փուլը Ես պատրաստ եմ։ շատ հետաքրքիր փուլ է, ինչպես տեսնում եք։ Մենք ձեզ ժամանակ չենք տալու, ուղղակի հաղթելու է այն մարզիչը, ով ավելի շուտ կավարտի այս բաժակի միջի գարեջուրը։ Իմ կարծիքով 4-2-ը ճիշտ պատասխան էր։ Ես գիտեի։ Ես հիմա Հաշվի եմ առել։ Հիմա Դավիթ, իսկ դու ինչ ես կարծում, ով է հաղթելու այս փուլում։ Ես կարծում եմ կհաղթի ընկերությունը։ Ընկերությունը։ Քանի որ նրանք ընկերներ չեն։ Քանի որ նրանք ընկերներ չեն, կհաղթի իհարկե։ Ով է առաջինը կխմի գարեջուրը։ Խնդրում եմ, ոգևորեք։ Այո։ Իտալիա։ Գարա։ Բրավո։ Շատ քիչ վայրկյանների տարբերությամբ կարծում եմ հաղթեց իրականում ընկերությունը, բայց կարծում եմ հաղթանակը այս թևին է։ Իհարկե, բնականաբար այս թևինն է։ Մենք գնանք, մենք զբաղեցնենք։ Հաղթեց հայտարարեմ, էլի թույլ կտակ, չէ՞։ Այո, իհարկե։ Հաղթեց Շվեյցարիայի թիմը, հաշիվը 5-3։ Հրաշալի Շվեյցարիայի թիմը հաղթեց։ Բայց քանի որ դուք ավելի առաջ եք, ես առաջարկում եմ սուպեր խաղ։ Տեսեք, ես ձեզ տալու եմ մի հարց, եթե դուք ճիշտ պատասխանեք, մենք ձեզ ունենք նվեր, գարեջուր, քանի որ ձեր մասը Գարեջուրը հնարավոր չի վերցնել։ Ոչ, պետք է արդարությունը հաղթի։ Իհարկե արդարություն։ Դու տար։ Ես տալու էի Իտալիայի հավաքականին ուղղակի։ Չէ, մենք կտանք ձեզ, դուք կտաք ձեր մասնակիցներին։ Եթե հաղթեք, իսկ եթե չհաղթեք, գարեջուր կխմենք ես եւ Մաշան եւ Վովան։ Դու գարեջուր սիրում ես։ Շատ։ Շատ լավ։ Հիմա ուշադրություն, սուպեր խաղ։ Ես ուրախ կլինեմ, եթե հաղթող չլինի, որովհետև որ ասում եմ մեզ ավելի շատ կմնա։ Իհարկե մենք կխմենք։ Ուշադրություն։ Հարցը կրկնելու եմ մեկ անգամ։ Երբ է բեմադրվել Jesus Christ rock օպերան։ Շատ ֆուտբոլային հարց է ինչ խոսք, բայց դե մենք ռոք Դե ես ֆուտբոլի հետ բացարձակ կապ չունեմ։ Դե շեշտիր որ ինֆորմացիա ունես։ Տես ես գիտեմ որ բեմադրվել է Broadway-ում։ Իսկ գիտես երբ է գոնե մոտավորապես թիվը երբ է բեմադրվել։ Այո, կարծում եմ կարելի է մոտավորապես։ Չէ, չգիտեմ, բայց ես իմ սուպեր խաղը փոխանցում եմ Իտալիայի հավաքականին։ Փորձենք պատասխանել։ Ընկերական հանդիպում։ Գիտե, ահա։ Հիմա մի րոպե։ Դե մոտավորապես Չգիտեմ։ Չգիտես, հաղթեց ընկերությունը, ծափարությունները հաղթեց ընկերությունը, հրաշալի է։ Ինձ գարեջուրը իհարկե մնաց մեզ, մաշ Այո, մենք կգնանք կշարունակենք գարեջրով դիտել Հայաստանի հավաքականի խաղը, որտեղ վստահ եմ Հայաստանը ետ կբերի իր կորցրած գնդակները։ Անպայման։ Եվ այո, իսկ դու կարող եք գնալ Armenia TV-ով նայել հենց հիմա
մեզ հաջողություն կարող եք մաղթել եւ գնալ դիտելու Հայաստանի հավաքականի խաղը։ Ուզում եմ մեր ծափահարությունները հաջողել Հայաստանի հավաքականին եւ մաղթենք հաղթանակ, միայն հաղթանակ Հայաստանին։ Հաղթանակ։ Դե շնորհակալություն հարգելի ընկերներ, կարծում եմ ստացված էր այսօրվա մեր հանդիպումը։ Շնորհակալություն, ինչ հանդիպում։ Իսկ դուք հիշեք, մեզ անընդհատ պետք է դիտել։ 23:00 Rock Football, Նոր TV եթերում։